Առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավար Թեոդրոս Գեբրեյեսուսը կապիկների ծաղիկի համաճարակը հայտարարել է հանրային առողջության ոլորտում արտակարգ իրավիճակ։ Աֆրիկյան հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնը երեք հայտարարել է հանրային առողջության արտակարգ դրություն այս հիվանդության բռնկման պատճառով։ Վեստիրուն գրում է, որ կապիկի ծաղիկով վարակման դեպքերը զգալիորեն աճել են 2023 թվականին։ 2024 թվականի սկզբին աշխարհում գրանցվել է հիվանդության ավելի քան 14,000 դեպք, մահացել է 524 մարդ։